Հայաստանում այս օրերին անցկացվում է Արամ Խաչատրյանի անվան միջազգային փառատոնը, որը տևելու է մի ամբողջ համերգաշրջան մինչև դեկտեմբեր։ Փառատոնը հիմնադրվել է անցյալ տարի Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի նախաձեռնությամբ և մշակույթի նախարարության աջակցությամբ։ Երկրորդ փառատոնի բարձրակետերից կարելի է համարել համերգը, որը կայացավ սեպտեմբերի 30-ին Արամ Խաչատրյան համերգասրահում։ Փառատոնի գեղարվեստական ղեկավար Սերգեյ Սմբատյանին հաջողվել էր Երևան հրավիրել համաշխարհային ճանաչում ունեցող ջութակահար և ուսուցիչ Զախար Բրոնին, որի մոտ ժամանակին դասեր է առել նաև երիտասարդական նվագախմբի ղեկավարը։ Զախար Բրոնը մեր օրերի լավագույն ջութակահարների մի աստղաբույլ է դաստիարակել։ Նրա ուսանողներն են Վադիմ Ռեպինը, Մաքսիմ Վենգերովը, Դայշին Կաշիմոտոն, Նիկոլայ Մադոյանը և շատ ուրիշներ։ Ընդ որում նա ժամանակ է հատկացնում ոչ միայն մենակատարների կարիերայի մասին երազող երիտասարդներին, այլև փայլուն նվագախմբային երաժիշտների է պատրաստում։ 2010-ին Շվեյցարիայում հիմնել է դպրոց օժտված երեխաների համար։ Երևան Բրոնը մենակ չէր եկել, նա ներկայացրեց իր ուսանողուհուն Ճապոնիայից, Մոնե Հաթորիին։ 15-ամյա աղջիկն առաջին քայլերն է անում մեծ երաժշտության աշխարհում, սակայն ուսուցիչը վստահ է, որ նրա առջև բացվող ճանապարհը շատ երկար ու լուսավոր է լինելու։ Մոնեն հնչեցրեց Վենյավսկու ջութակի թիվ 1 կոնցերտը և Վաքսմանի Կարմեն Ֆանտազիան։ Ուսուցիչն ու աշակերտը միասին կատարեցին Բախի կրկնակի կոնցերտը, երկու ջութակի լարային նվագախմբի և բասո կոնտինյուոյի համար։ Պապյանին վերջերս հաճախ ենք հնարավորություն ունենում լսելու։ Դաշնակահարի էքսպրեսիվ կատարմամբ հնչեց Գրիգի հանրահայտ դաշնամուրի կոնցերտը։ Նվիրված էր Կոմիտաս քարյակի հիմնադիրներից մեկի՝ ջութակահար Ավետ Գաբրիելյանի 115-ամյա հոբելյանին։ Մինչև փառատոնի ավարտը Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը հարգանքի տուրք կմատուցի Վլադի Լեմբալյանին, Գեղունի Չչյանին, Գալուստ Գյուլբենկյանին, Վլադիմիր Սպիվակովին և այլոց։